Ազատությունը միակ այն պայմանն է, որը ապահովում է ցանկացած անհատի, ցանկացած ժողովրդի երջանկությունը և բարորությունը։ Մենք ձգտում ենք անկախության, գնում ենք դեպի անկախություն, պետք է պայքարենք այդ անկախության համար, հանուն ազատության, հանուն մեր ժողովրդի երջանկության և բարորության։ Գեծ է ազատ անկախ Հայաստանը։ Այս ժողովուրդը իրավունք ունի երջանիկ լինելու և պետք է լինի, և այդ իրավունքը կապացուցի աշխարհին և կստիպի, որ աշխարհը հարգի այդ իրավունքը։ Գեծ է այս ժողովուրդը։